Մարտակերտի շրջանի այն գոտին, որտեղ երեկ կայացան Բակո Սահակյանի նախընտրական հանդիպումները, պատերազմական գործողություններից առավել տուժած տարածքն է։ Իսկ Թալիշի և Մատաղեսի պարագայում առաջնագծին մոտ լինելով այսօր յուրահատուկ խնդիրներ կան։ Դրանց Բակո Սահակյանը բավականաչափ ծանոթ է և մի մասի համարալուծման եղանակները տեղ են գտել 5 տարի առաջ ներկայացված նախընտրական և ընթացքում կենքի կոչված գործնայության ծրագրում։ Նոր ծրագիրը կազմելիս հաշվի են առնվել այն գաղափարները, որ տեղերում առաջարկել է մարդիկ, ասաց Բակո Սահակյանը, նոր առաջարկություններ լսելու պատրաստակամությամբ։ Լուղերում շատ բան է փոխվել, բայց հաջողությունները զարգացնելու տեղ կա, իսկ թերացումներն էլ պիտի շտկվեն, կարծում է նա։ Մեր այդ համատեղ աշխատանքը որոշակի արդյունքներ տվել է։ Հենց իմ որոշման հիմքում երկրորդ անգամ առաջադրվելու Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում եղել է այդ մեր համատեղ կատարած աշխատանքը։ Նախնդրական ծրագրից Բակո Սահակյանը սահմանապահ Թալիշում առանձնացրեց երկրի անվտանգության նպաստրույթները, իսկ համատաղիսում, Մաղավուզում և Մերջենում անդրադարձավ նախնդրական ծրագրի տնտեսական մասին և մանրամասնեց այն ռազմավարական ուղղությունները, որոնք նախանշվել են գործող իշխանության օրոք և պիտի իրենց շարունակությունն ունենան առաջիկա տարիներին։ Մաղավուզի ենթաշրջանի զարգացման ծրագիրն ուներ թերություններ, դրանց վերհանումն օգնել է նոր ծրագրեր կազմելիս, նշեց Բակո Սահակյանը։ Դրանից հետո մենք փորձել ենք ձեր մնալ հավանական այդ թերացումներից եւ այլն։ Մարտակերտի շրջանի այն գյուղերը, որոնցում անցնում էր Բակո Սահակյանի երթուղին, առաջիկա տարիներին ըստ գործող իշխանության ծրագրի պիտի դառնան երկրի արդյունաբերության առաջատարը։ Էներգետիկայի եւ լեռնահանք արդյունաբերության զարգացումը իր հետ բերելու է տարածքի ընդհանուր զարգացում, իսկ բնակիչների առջև նոր մասնագիտությունների յուրացնելու պահանջ է դնելու։ Լուրջ հնարավորություն կա ընդհանրապես ոչ թե գործազրկության հարցը լուծելու, այլ լուրջ հնարավորություն է ստանում շրջանը կայուն զարգացման ուղով հրակառնելու։ Մեծ ծրագրերից սպասվող շահը, սակայն, միշտ առաջին հայացքից տեսանելի գյուղացիների համար առօրյական հարցերը, ինչպիսին բնակարանային կամ ջրամատակարարման խնդիրներն են, ավելի հրատապ են և անմիջական լուծում պահանջող։ Դրանց մի մասը պարզվեց, որ չի լուծվում որոշ բյուրոկրատական քաշքշուկների պատճառով, մյուսները տրված ու չկատարված խոստումների հետևանք են։ Լուսինե Ավանեսյան, Մհեր Մկրտչյան, օր